Ուրեմն են անգամ մենք ինչ արեցինք, համեմատություն է տեսանք, չէ՞, Պողոսի, Տիմոթեոսի. Չէ, եկի են մարդու տասել, մեր ես տասելը։ Եկիք իսոր ստովորեն, որտեղ են հոգևոր հայրերը։ Ենանք սրանք ուրեն գնացել։ Եմ են հոգևոր հայրերը։ Այո։ Եվ ամենակարևորը ինչ են անում, կարող այնչ-որ բան ուսուցանեն, հոգևոր հայրություն չեն անում։ Հիշում եք իհենց իրա վրա ինչ օրինակ է բերում։ 22 հոգու վերցնումա, որ ոնց որ ուսուցիչ լինի։ Երկուսին հայրություն է անում, 20-ին ուսուցանում է։ Ինչ է լինում, այս 20-ը դառնում են ինչեր, իրա ասած եկեղեցականներ, երկուսը դառնում են քրիստոնյաներ։ Ինքը որ ասում էր քրիստոնեություն, թե եկեղեցականություն, ինչ էր հասկանում։ Կրոնական կերպով քրիստոսը սկսել։ Եվ օրինակը վերում էր, գնացեք բոլոր ազգերին աշակերտ դարձրեք։ Ճիշտ է, այսօր օրինակ մարդուն հարցնում ես, քո կրոնական պատկանելիություն, ասում ես քրիստոնեություն, հարցնում ես քրիստոսն ով է, դու ով ես, ինչ է արել, մոտավոր բաներ է պատմում, չէ, բայց երբ հարցնում ես օրինակ քրիստոսը խաչվել է, անձամբ քո համար ինչ, ես ինչ գործում եմ իրա խաչել։ Ճիշտ է, թե չէ։ Ուրիշ ինչ։ Այն հավիճը դիպակությունները։ Հա, որ չի կարելի սատկաս թղսի տակը ինչ անել, ճուտ դնել։ Կարող թղսություն անել, չի կարա, խեղճը սատկաց է։ Օրինակ, հետևյալը մենք պիտի հասկանանք։ Եվ հաճախ այս փաստերին ուզենք չուզենք մեր հավատացյալները առանջեցնում ենք։ Ասում եմ, այդ չի ձեր քահանա։ Ինչ պատասխան տամ։ Երբեմն ուզում եմ օրինակ ինձ հետ եղել է, որ ուրաս մարդկովի դեմ ասում, դու շենք տալիս, օրինակ մեկը ինչ-որ մի հոգևորական հին բան ասեմ, կարծեսի ա պաստաբանել ես, կոպի դեմ ասեմ, չի կարալի բան ես էլ, մեկն էլ են ավելի բան վիճակնա, որ ընդհանրապես բանի տեղ չես տնակ, այդ ոնց որ քոնը չլնի, այդ ասաց էլի, չես էլ պաշպանը, մի ես ծայրայություն այլ, բայց ամեն դեպքում հաճելի չէ թե բաները, որ ասում են, ու քեր էլի եկեղեցին մերնա, ոնց որ տենց տեսակ չես կարել բան ասում։ Այդ ավասիր, եկեղեցին մերնա, և եկեղեցին ոնց իմանանք ուղադավանա, թե չէ, իրա դավանանքով, ոնց իմանանք իրա ընթացքը, ճիշտ է, թե չէ, իրա վարդապետության, ո՞րն էր ողջամիտ վարդապետությունը, հիշում եք ժամանակին մենք Տիտոսի ու Տիմոթեոսի թղթերով սերտել են, որն է ողջամիտ վարդապետությունը, որ ջահելն իրեն ոնց պահի, ահելն իրեն ոնց պահի, տների մեջ ինչ կարգ ու կանոններ լինեն, և մենք այո, ոչ թե պիտի կենտրոնանանք այդ սպասավորի վրա, անմիջապես պիտի պատասխանենք, իմ եկեղեցին սպասավորով չի սկսում ու վերջանում, հապա ինչով, իրա սուրբ գրքով,
իրա դավանանքով, իրա վարդապետությամբ։ Իսկ այսօր սպասավորը լավն ա, վատն ա, այդ հարցը ես թողնում եմ մի ուրիշ բանին։ Եվ միուսը հարց տանք, ձեր սպասավորները լավն են։ Ճիշտ ա թե չէ։ Մենք չանձնավոր ենք եկեղեցին։ Քո ասացին, ոչ պաշտպան կանգնենք, դառնալով փաստաբանը, ոչ էլ փնովենք։ Ինչի՞, որովհետև ամեն մի փնովելու արարք Սատանան իր ձեռների մեջ ա վերցնում, ու ոնց կաշխատացնի այդ եկեղեցու դեմ, այդ էլ արդեն ինքը գիտի։ Ուրեմն, էլ ի՞նչ կա։ Տեսեք ինչ է ասում, մեր օրյա հասարակությունում երեք բնութագիր կա, որը բնորոշ է թե եկեղեցուն և թե աշխարհի երիտասարդներին։ Որն ա, համար առաջինը, հիասթափությունը, ամեն ինչից հիասթափված են, իրան ասես լավ, այդ բոլոր ասածները ճիշտ ա, ինչ անենք, ինքը չգիտի պատասխանը, բայց փնովելու բանը կա։ Երկրորդը, մաքուր ոսկի փնտրող, ի՞նչ ա նշանակում։ Ամենը ինչ ես ձեռքդ։ Հա, բոլորս ուզում ենք այն մյուսի մեջ ամեն ինչ լավ տեսնենք, հնարավոր ա։ Մի անգամ մեկը մի լավ օրինակ բերեց, ասում ա, մեր եկեղեցին լավն է, մինչև ես չկար։ Ինչի ասա ասում, որ ամեն մեկս տեսնենք, ես ունեմ և լավ և վատ հարկանիշներ, հարուկնենք ունենա, գողարնել, ամլետնել, արմեննել, բոլորս էլ, ինչ պիտի անենք, ոչ թե ուզենանք մենք մի իդիալական մարդ գտնենք, որի շուրջը համախմբվենք, հապա իդեալ Հիսուս Քրիստոսի շուրջը համախմբվենք, և եկեղեցին, և իրար, և մենք կզորանանք, եթե ամեն մեկս մեկ-մեկու մեջ տեսնենք, ծտում կա լավին, ծտում կա փոխվելուն, հա այսօր սենց էլ բաղը դարավն ենց, չէ՞, մենք իրար նույն հիասթափեցնողը չլինենք, հապա ինչ լինենք, լավ օրինակը լինենք։ Վճռական արձագանք, ինչի՞ն վճռական արձագանք տան։ Հա, պտի ընենց բաներ տեսնեն մարդի եկեղեցու ներսում, որ վճռական արձագանք տան։ Երբ կարան ընենց բաներ տեսնեն, երբ տեսնեն սուր գրային արշեքները մեր համար գերագույն հրամաններ են, ճիշտ ա թե չէ։ Երբ եմ ըն մարդ կասմա, սենց իրավիճակի մեջ եմ ընգել, չգիտեմ ինչ անեմ, ուրեմն դու սուր գիրք չես կարդացել, կամ կարդացել ես ընենց, որ էջերը թերթես, բայց ռիալ ինչ եմ կարդացել, ես ինչ ա գրված եստեղ, սրանից ինձ ինչ օգուտ։ Երբ սենց կարդանք, անպայման մենք սուր գրքի էջերում բաներ կգտնենք։ Օրինակ ես օրեր թե երեք, որ խոսում էին, չէ, բանը, Քուսի խորհուրդը, նայեք, Ակիթովելի համար ինչ ա ասում, սուր գիրքն ա գրում, ասմա Ակիթովելի խոսքը մարդկանց համար Աստծո ձայնի նման էր։ Ուրեմն մարդիկ փորձի ու տեսել են, շատ վճռական ու պետքական բաներ ա խոսում, չէ։ Ինչ եղավ, Դավիթը խորագիտություն բանացրեց, Ակիթովելը մնացել ա Աբիսովոմի մոտ, անպայմանն ա շատ լուրջ խորհուրդ գտա Աբիսովոմին, այդ խորհուրդը ստանալուց, եթե Աբիսովոմն անմիջապես գործողության անցնի, Դավիթը կխեղճանա, Քուսիին ասում ա, նայի, դու հիմա իմ կողքին լինես, այդքան կարևոր չի, որքան որ գնաս, անպայման Ակիթովելի հետ խորհրդակցելու են, կարենաս մի բան անես, դրա խորհրդի դեմ նառնես, ով ա հիշում այդ խորհրդակցության ժամը, պահը, գործողությունը։ Ասում ա, անմիջապես հարցակվենք Դավթի վրա,
Mhm. Ունի անպատրաստ։ Հա, ինքը լասմա չէ, ինքը հմուտ զորավար, այդ է միամիտ չի, որ անմիջապես հարցակվել։ Հա, ինքս դեռ այնտեղ բծածում։ Բայց ինքն էլ գիտեր, որ իր խորհուրդը այդքան էլ բան չի։ Ուղղակի ուզում էր ապիտովելին կասեցներ, ինչի՞։ Այո, եթե Աբիսովոմը կտրուկ հարցակում գործեր դարդի վրա, դարդի հարցերը լուծված էին։ Ինքն էլ ասում ազգաման չէ, հակառակ պատկերն ա ստեղծում, ասում ա հիմա, որ դու դարդի ձեռն ունեք, կատաղած արջի նման ա, ձեր բոլորին ջարդուփշուր տանի, բայց խեղճ ուժ ունենա, որ ջարդուփշուր անի։ Ինչի՞ էր դարդի ուժը պակասել։ Եսի ուզում եմ մենք շատ ու շատ իր լինենք, որովհետև Դավիթն էլ էր ու սխալներ թողում էր։ Նա հիշենք, ինչի էր Աբիսովոմի սիրտը դառնացած։ Հիշում եք, որ պատահությունի հարցը շուտ չէ։ Աղբորը չնդիտողություն չարեց պաղծության համար։ Հետո ինքը, երբ նրա մահը բան արեց, հերը իրա վրա ջղայնացավ, ինքը տեսավ մեկի արարքի վրա, որ պարտությունը կա, մյուսը ինչ ուզենա անի, անհավասար մոտեցում նկատեց, չէ՞։ Եվ մյուսը, Աբիսովոմը շատ երկար աշխատեց որտեղ, եւ հայրը կասեցնելու բան չայեց, ասում ա նստում էր դռների առաջ, ասում էր Դավիթ, նա փնովում էր։ Ասում էր, ես էլ նրի սենց կրիցեր։ Հա, ու մարդիկ ես շապում իրակողնը, բայց քուսի ես բանը երկնդրանքի մեջ գցեց, հա, իրական հարցապենք, կատաղած արջի նման մեզ կկոտորի, Էսյանենյան, ու Աքիթովելն էլ տեսնելով, որ դեռ մտորումների մեջ են, ռեալ գործողության չգնացին, ինքը հասկացավ, պահը կորա։ Ինչ կանի, Դավիթը որ հետ վերադառնա, իր հախից կգա։ Ինչ։ Եվ Սատանան, տեսեք, այդ Աստծո նման միտք ունեցողին ինչ արեց, Դավիթյան կորուստ տարավ։ Հետ ներողություն խնդրեր էլի։ Կտենայի Դավիթը հետ ա գալիս, դու մի ոտ առաջ գնայի Դավթին, ասեց, Դավիթ ջան, հազար անգամ կներ, ես էլ իմ արդեն, ես էլ սխալվեցի, տողուտ կողմը կանգնեցի։ Ինչի համար այդ բանը չմտածեց, ես Աքիթովել ահապար լախպարանը գցեց, վիզը կախեց։ Չարի հետ էր մտերել։ Այո, մենք իմանանք, որ այն իմաստությունը, որ Աստծուց չի, ոնց որ մեր Հակոբոս Առաքյալն ասում, չէ՞, երկրավոր իմաստություն կա, որի մեջ դիվայինը կխառնվի, բոլորս երկրավոր իմաստությունից զգուշանանք, մի օր կընկնենք դևերի ճանկը եւ շատ ուրիշ վաղճանք ունենա մեր կյանքը, ճիշտ է թե չէ։ Մենք երկնային իմաստության լավագույն ենք։ Եվ տկարությունների մեջ զորանալ, տեսեք ինչ ասում, սակայն հոգևոր հայրերի համար քո նկարագրած չափանիշները այնքան բարձր են, ես երբևէ չեմ կարող Աբրահամ կամ Պողոս լինել, այս միտքը ում մեջ է առաջանում, ցանկացած սովորական մարդու մեջ, բայց տեսեք ինչ ասում, ես ուզում եմ տպավորվենք, ճշմարիտ է, որ Աստծո չափանիշները բարձր են, եւ նա չի էլ նվազեցնում դրանք, այո, Աստված մտածված չի ասում, ջեման տկարա, ուրեմն իմ չափանիշներ միջացնեմ, ըտեց մի բան կա, որ Աստված մեկի տկարության համար չափանիշներ միջացնի, հալավ ի՞նչ անեն այս տկարները։ Այո, մենք պիտի հիշենք, Քրիստոսի շնորի մեջ ոչ միայն մեղքերի թողություն կա, Աստվածային զորություն կա, որ տկարը զորանա, մեղքից պարտվողը մեղքին հաղթի, ընկածը բարձրանա։ Տեսեք Միքայի մարգարեության մեջ ինչ ասում, վրաս մի խնդաով իմ թշնամին։
Եվ ընկնեմ, պիտի ելնեմ։ Եթե մահվան շուքի ձորերի մեջ չեք պտրվել, ինչ ալինելու, Տերը ինձ լույս ալինելու։ Օրինակ Դավթի այս պատերազմի ժամանակի պահերը մահվան շուքի ձորեր չէին իր կյանքի համար։ Մահվան շուքի ձորեր էին։ Եվ Աքիթոբելը որպես լայնախոհ մեծ դատողություն, այդպես խոսքի իրավունք ունեցող մարդու կարար մի պարզ ճշմարտություն Ափսոսոմին ասեր, որպես ինքն էլ էր գրիա, չէ՞, գիտես Ափսոսոմ, մեր օրենքի մեջ գրված է պատվի քո հորն ու մորը, դեմիցս փախնողը հերը դա, ճիշտ է թե չէ, ինքը Աստծո պատվիրանն էլ դրեց մի կողմ։ Տեսեք Նաթան Մարգարեն, չէ՞, տեսավ, չէ, ինքը մտնի Դավթի հետ խոսա, արդյունք չի լինի, ինչ արեց, գնաց քաղաքի մի հատ ամենայի մաստուն կանանցից ընտրեց, ասում է գնա, գնա Դավթի մոտ քո իբր թե քո խնդիրն ես բանանում, հետո ասա Դավիթ ջան, ես կմտնեմ, չէ, տատին չի ասում, ասում է դու այդքանը կասես դուս կգաս, ես կմտնեմ, գիտեմ ինչ կասեմ, տատին ինչ պատմես Դավթին, Ասես մի որդյուն է, հետ էր ուզում են սպանել։ Ուլիկ, չէ։ Ուղ գրիշի։ Ինչ կարսին։ Հետ Ափսոսոմի համար, չէ։ Ափսոսոմի համար, որ խողջապում։ Ուղ սպանել։ Հետ ուլի պատմություն, չէ։ Չէ, ուլն ուզանդան պատմություն, որ ստատիկի։ Հա։ Մեկ ամյուսին սպանել, այն ազում է ամյուսին Ասում ասելում ես կվերջանա, ես մեկ մենք ետեղ ասում։ Նաթանն էլ մտնում է, ինչ է ասում։ Դավիթի գլխյանը, ասում այս զորավարի ձերը քեզ է դա հաստատ։ Կարդակ է հարկածը, ով կգրդ մի ետի։ Եգով թոքերը։ Դու էլ ես գիրք։ Ես սուր գրտքում անգան ինչ կա գրված։ Երանի մենք աղոտքով ու աչալրջության պես գիրքը վերցնենք մեր ձերկը ու կարդանք, բայց մի գաղտնիք է ձեզ ասել։ Ինչքան էլ առանցին կարդասու օրհնվես, այսենց միաբանական հավաքների մեջ Աստված շատ զորավոր ներգործություն ունենում։ Համաձայն է։ 14-րդ դուք փակվում։ 14-րդ կարդա։ Շանիվե այդ որդին Հովաբը իմացավ, որ թագավորի սիրտը Ափսոսոմի վրա է։ Հովաբը թե ուեմա դրգեզ և անգե խելացի կինը բերել տվեց և նրան ասաց, աղաչում եմ քեզ սգավոր ձևացիր, սուքի հանդերսներ հակիր, յուղով մի օծվիր ու մեռելի համար շատ ժամանակվանի ձիվեր սուք բրնող կնոջ պես եղիր, և թագավորին մտիր ու նրան այս կերպով խոսիր, Հովաբը նրա բերանը խոսքեր դրեց, այն թեկուացի կինը թագավորին մտավ խոսելու համար ու իր երեսի վրա գետինը ընկնելով նրան խոնարհություն արեց ու ասաց, ով թագավոր, օգնի ինձ, թագավորը նրան ասաց, քեզ ինչ երավ, կինը ասաց, ո ես Որբևայրի մի կին եմ ու իմ այրս մեռած է, քո աղախինը երկու որդի ուներ, երկուսը դաշտի մեջ իրար հետ ձեզ կրտվեցին, նրանց մոտ հաշտեսնող չլինելու համար մեկը մյուսին զարկեց և սպանեց, ահա բոլոր ազգատով մկու աղախնի դեմ ոտքի և անդև ասացին, իր եղբայրը մերցնողը տուր, որպեսի զանիկա մերցնենք իր մերցուցած եղբոր կյանքի համար, և ժառանգն էլ կորսնցնենք, ինձ մնացած կայցը պիտի մարել, երկրի վրա երկանս ամենի մնացորդը չպահելով, թագավորը կնոջը ասաց, տունդ գնա ու ես քեզ համար կպատվիրեմ, թեկուացի կինը թագավորին ասաց, ով տերին թագավոր, մեղքը իմ վրա և իմ հորս տանը վրա լինի, բայց թագավորն ու նրա աթորը անպարտ լինեն։
թագավորը ասաց. Եթե քեզ բանը ասող լինի, Զանիկա ինձ բեր ու անգամ նալ քեզ չի նիմչիր։ Անիկա ասաց. Թագավորը շնորհքն է ու իր Տեր Աստվածը հիշե ու չթողնի, որ արյան վրեժխնդիրները շատանա ապականելու ու իմ որդիս մերցնեն։ Անիկա ասաց. Տերը կենդանի է, որ քու որդուդ գլխից մազմը գետինը պիտի չընկնի։ Այն ատենքինը ասաց. Թող քու աղախինը իմ տիրոջ թագավորի խոսքն ասի։ Եվ նա ասաց. Խոսիր։ Կինը ասաց. Ուրեմն Աստծո ժողովրդի վրա ինչու համար այդպիսի բան կմտածես, որովհետև թագավորը որչափ ժամանակ, որ իր աքսորածը ել չդարձնի, այս խոսքերը խոսելով հանցավորի պես պիտի լինի։ Քանզի մենք անշուշտ պիտի մեռնենք ու գետինը թափված ջուրի կնմանենք, որ մեկ մնալ մեկտեղ չի հավաքվի։ Աստված մարդումը հոգին չարներ, հապա միջոցներ կհնարեք, որպեսի աքսորվածը իր մեջ աքսորված չմնա։ Հիմա ես անոր համար իմ թագավոր տիրոջս այս խոսքը ասելու եկա, քանզի ժողովուրդը ինձ վախեցրեց և քո աղախինը ասաց. Հիմա թագավորի հետ խոսիմ, թերևս թագավորը իր աղախնի խոսքը կատարեց, որովհետև թագավորը մտի կնելով իր աղախինը պիտի ազատե այն մարդու ձեռքից, որից ու իմ որդից մեկտեղ Աստծո ժառանգությունից ջնջեր կուզի։ Եվ աղախինը ասաց. Իմ թագավոր տիրոջս խոսքը մխիթարություն պիտի լինի, քանզի իմ թագավոր Տերս Աստծո հրեշտակիմը պես է, և բարին ու չարը հասկանում է, և քո Տեր Աստվածը քեզ հետ ունի։ Թագավորը պատասխան տվեց ու կնոջը ասաց. Քեզ հարցնելու բանս ինձնից մի պահի։ Կինը ասաց. Իմ թագավոր Տերս թող հարցնի։ Թագավորը ասաց. Արդյոք այս բանի մեջ հովաբի ձեռքը քեզ հետ է։ Կինը պատասխան տվեց ու ասաց. Ով Տեր իմ թագավոր, քո անձը կենդանի է, որ իմ թագավոր տիրոջս ասաց բոլոր խոսքերին, բնավ մեկը աջ դին կամ ձախ դին չի կրնար խոտորին, քանզի քո ծառատ հովաբն է ինձ պատվիրողը, այս բոլոր խոսքերը քո աղախնի բերանը դնողը Անիկա է։ Այս խոսքի ձևը դարձնելու համար քո ծառատ հովաբ այս բանը արավ ու իմ Տերս Աստծո հրեշտակիմը պես իմաստուն է, բոլոր երկրի վրա եղած բաները գիտնալու։ Թագավորը հովաբին ասավ. Ահա հիմա այս բանը արի, գնա Աբիսողում պատանին ետ դարձու։ Այն ատեն հովաբը երեսի վրա գետին ընկավ և անոր խոնարհություններով ողջունեց թագավորը և ասաց. Քո ծառատ այսօր գիտցավ, թե քո աչքերուդ առջև շնոր գտա, ով Տեր իմ թագավոր, քանզի թագավորը իր ծառայի խոսքը կատարեց։ Ու հովաբ ելավ Գեսուր գնաց և Աբիսողոմը Երուսաղեմ բերեց, և թագավորը ասաց. Թող իր տունը դառնա, բայց իմ երեսս չտեսնի։ Աբիսողոմը իր տունը դարձավ, բայց թագավորի երեսը չտեսավ։ Ճիշտ է արում։ Ինչի՞։ Շատ հաճախ մենք մեր որդիներին արգելում ենք մեր երեսը տեսնելիս, չէ՞։ Շատ մեր սխալներ են ծանում աստելից։ Բայց ես կինը հետաքրքիր էր ասում, որ ասում որպես թագավոր, եթե արդ արդատես անա, իմ է որդու համար, ասում է բախի չես քո աքսորվածը ինձ դարձնի։ Եթե իմ համար անում ես, քո համար էլ արա։ Երբեմն մենք բոլորին ինչ ենք անում, խրատում ենք հոգս վերցրու, հա՞, էլ ինչ արա, համբերատարեղի, հա՞, խոսի, պարզաբանի, այս երբեմն Սուրբ գիրքը մեզ ապացուցում է, որ շատ լուրջ մարդիկ իրենց հալածած ծավակների հետ, իրենց տված խորհուրդներով չեն ընթանում։ Գնանք առաջ։ Ասում է Աբրահամն ու Պողոսը Սուրբ գրքում դրված են ոչ թե որպես չափանիշ, որին պետք է հասնել, այլ որպես օրինակ, որին պետք է հետևել։ Այո, Պողոսն ասում է, որ Աբրահամը մեր հայրը, եթե մենք նրա հավատի հետքերով են գնում։ Այլ կերպ ասած, Աբրահամը հավատի մի ուղի բացեց, որին հետևելու կոչ է ուղված բոլոր հավատացյալներին։
մենք արդեն նշեցինք Պողոսի հորդորը. Ինձ նմանով եղեք, ինչպես ես Քրիստոսին. Գնանք, գնանք, ուր գնանք, ուտեղ գնանք. Պողոսը նույնպես մեծ տկարությունների պահեր է ունենում։ Երկրորդ Կորինթացի 1:8-ին Պողոսը իր ու իր գործընկերների վերաբերյալ ասում է. Մեր կարողությունից ավելի ծանրաբեռնվեցինք, մինչև անգամ մեր կյանքի հույսն էլ էին կտրել, բայց հենց ինքներս մեր մահվան վճիռ ունեինք, որպեսզի մենք մեր վրա հույս չդնենք այլ Աստծո վրա, որը մեռելներին հարություն է տալիս։ Ինչ եղավ? Երբ տկարանում են, այն ժամանակ են զորանում են։ Այսինքն մեր վերջնակետը պիտի լինի, ես գնամ այդ տեղ, թե կուզ մեռնեմ էլ, ինչ կանեմ, մեռելներից հարություն կանեմ։ Մահվան վճռով որ գնում ենք, Աստված հաճախ և շատ հաճախ հավատացյալներից չի թողնում մեռնենք, հապարիչանում մեր տկարության ժամանակ իր զորավոր ներգործություններն է կատարում։ Տեսեք Հիսուսը մեզ ինչ է ասում. «Իմ հետևից եկեք, որ ես ձեզ մարդկանց որսորդ դարձնեմ»։ Մեր զավակների հանդեպ այս կոչը նույնն է, թե արդեն փոխվում է։ Մենք կարանք մեր զավակների համար է որսորդ դառնալ։ Երկնավոր մեր Հայր, մեր Տեր, մեր Թագավոր, ասում ես ամեն բանի համար, ամեն բանից առաջ ապրում կարեք։ Եվ հենց հիմա էլ մենք կարդացինք, որ մեր տկարության մեջ որ քո զորությունը երևում է։ Տեր Աստված, ողարմած Թագավոր, ամենագութ ու ամենաբարի, քո աստվածային փառքի զորությունով անշելին դեմդ ենք դնում։ Այս ընտանիքին պահի չարիքից, ազատի փորձությունից և անժելի առողջական խնդիրներն էլ ինքը կարգավոր։ Հենց հիմա այդ բժշկին էլ հատուկ վերին իմաստությունը դուր, որ միջամտություններն էլ լինեն, որ մարդկային կյանքին վնաս չհասնի, դու խղճա այդ ընտանիքին, այդ երեխաներին, պահի իրենց փորքությունից, պահի իրենց դժվարությունից, փորձությունից։ Ինձ սուրբ սիրելի Տիրամայր, դու էլ մեր տկարահոգին միացած, անժելի համար բարեխոսական աղոգի որդուդ առաջ, թող իր աստվածային ձեռքի զորությունը ամեն բանը փոխի ու շրջադարձը բարիով լինի։ Ամեն։ Եկեք միջում անենք ու խոսք նրան, ով հայր չունի։ Հա, դե հիմա արագարակ կերեք, որ տենակ ով հայր չունի։ Կկարդանք իմանամ, դու լարսով որ։ Խոսք նրան, ով հայր չունի։
Երբ արդեն ընթերցել եք նախորդ գլուխները, հնարավոր է, հասկացել եք, որ երբեք չեք ունեցել նման մի հայր, ինչպիսին ես նկարագրեցի. Եթե այդպես է, ապա թույլ տվեք վստահեցնել ձեզ, որ այսօր աշխարհում միլիոնավոր մարդիկ ձեզպես են. Մեզանից յուրաքանչյուրը իհարկե կենսաբանական հայր ունի, ով ֆիզիկական կյանքի աղբյուրն է. Սակայն դա ոչ մի կերպ չի երաշխավորում, որ մենք ունենք այնպիսի հայր, ինչպիսին Սուրբ գրքում է ներկայացված և ինչպիսին փորձեցին նկարագրել այս գրքում. Իրականում այսօրվա աշխարհում հազվադեպ են այն հայրերը, ովքեր համապատասխանում են այդ նկարագրին. Եթե նման մի հայր չես ունեցել, ուրեմն քո ներսում մի դատարկություն կա, որը երբեք չի լցվել. Դա կարող է այնքան խորը լինել և այնքան երկար ժամանակ գոյություն ունենալ, որ դու կարող ես գիտակցաբար նույնիսկ տեղյակ չլինել դրա մասին. Այնուամենայնիվ, դատարկությունը այդտեղ է, և դրա պատճառով դու կիսատ անձնավորություն ես. Ես չեմ ասում, որ դու պետք է անպայման կատարյալ հայր ունեցած լինեիր. Իրականում միայն մեկ կատարյալ հայր կա, Հայր Աստված, որ երկնքում է. Սակայն երկրային հայրը, ով համապատասխանում է Աստվածաշնչյան նկարագրին, թեկուզ շատ առումներով կատարյալ չլինի, սակայն այնուամենայնիվ նա լցնում է քո ներսի դատարկությունը. Որպես արդյունք դու որդ չես լինում, այդ քո անձնական փորձառությունից գիտես, թե ինչ է նշանակում հայր ունենալը. Սակայն, ինչպես ասացի, միլիոնավոր մարդիկ չունեն նման հայր. Իմ հայրը, ինչպես իմ ճանաչած բոլոր տղամարդ հարազատներս, բրիտանական բանակի սպաներ էին։ Նա բարոյական, ազնիվ մարդ էր, հավատարիմ իր պարտականությունների մեջ, հաջողակ զինվոր, քանի որ նա ծառայում էր Հնդկաստանում տեղակայված բրիտանական բանակում, ես ծնվեցի Հնդկաստանում, Բանգալոր քաղաքում։ Երբ ես ծնվեցի, բժիշկը ասաց մայրիկիս, որ նա այլևս երեխա չպետք է ունենա։ Սա նշանակում էր, որ ես մեծանալու էի առանց եղբայրների ու քույրերի։ Հետևաբար, ծնողներս որոշեցին, որ այս պակասը լրացնելով լավագույն միջոցը այն կլինի, որ հայրս ինձ վերաբերվի ավելի շատ որպես մեծ եղբայր, քան որպես ծնող։ Մասնավորապես նրանք կարծում էին, որ ինձ համար ավելի կարևոր է եղբայր ունենալը, քան հայր։ Արդյունքը եղավ այն, որ ես երբեք նրան հայրիկ կամ պապա չդիմեցի, այլ դիմում էի անունով, Պիտեր։ Ես կասկած չունեմ, որ նա սիրում էր ինձ, սակայն նա երբեք իմ հանդեպ որևէ ջերմ քնքշամ չի ցուցաբերել։ Ես չեմ հիշում, որ ինձ երբևէ իր ծնգին դներ կամ սեղմեր գրկի մեջ։ Երկրորդ աշխարհամարտի ընթացքում, 25 տարեկան հասակում, բրիտանական բանակի զորասենյակներից մեկում ես անձնական հանդիպում ունեցա Հիսուս Քրիստոսի հետ։ Արդյունքում ես նվիրյալ քրիստոնյա դարձա։ Այս փորձառությունը ինձ համար ճանապարհ բացեց դեպի հոգևոր ուժերի իրականություն, որին մինչ այդ պահը անտեղյակ էի։ Մասնավորապես հասկացա, որ իմ ծննդավայր Հնդկաստանը մի հորձանուտ էր, որտեղ հողորտում էր չափազանց զորավոր հոգևոր ուժերի մի բազմություն, որոնցից բոլորն էլ ոչ քրիստոնեական։ Ինձ մոտ այնպիսի տպավորություն էր, որ Հնդկաստանի այդ հոգևոր ուժերից որոշները ինձ հետապնդում էին կյանքիս ընթացքում, փորձելով իրեր ինձ վրա։ Նրանք երբևէ չհաջողվեցին, սակայն ես էլ ամբողջապես ազատ չէի նրանց ազդեցությունից։ Նախքան քրիստոնյա դառնալը ես իրականում մի որոշ ժամանակ փորձում էի դառնալ յոգ։ Որպես քրիստոնյա, ուսումնասիրելով Աստվածաշունչը, իմացա, որ վերստին ծննդյան միջոցով Աստված դարձել է իմ հայրը, իսկ ավելի ուշ,
Ձայներիզով ես երեք պատգամների շարք քարոզեցի։ Ճանաչել Աստծուն որպես հայր թեմայով։ Տարբեր մարդիկ ասացին ինձ, որ այդ պատգամների շարքը օգնել է իրենց։ Եվ թե պետ չգիտեի այդ մասին, ես միայն տեսություն էի քարոզում։ Այդ վարդապետությունը ես հստակ հասկանում էի, սակայն դեռևս փորձարար չէի ճանաչել Աստծուն որպես իսկապես իմ հայրը։ Ես նույնիսկ տեղյակ չէի, թե իմ կյանքում ինչ է պակասում ինձ։ Անձնական հայտնություն։ Այնուհետև 1996 թվականին, ճիշտային բանից հետո, երբ նշեցի իմ քրիստոնեական լիաժամանակ ծառայության հիսնամյակը, Աստված միջամտեց իմ կյանքին, մի առավոտ, երբ Հռութը և ես մեր մահճակալում նստած աղոթում էինք սովորականի պես, ես զորավոր կերպով հպվեցի գերբնական զորությունից։ Ես ինձ տեսա որպես երկու հակադիր հոգևոր ուժերի մի մարտադաշտ։ Հետևի կողմից իմ գլխավերևում տարածվում էր մի անտեսանելի ձեռք, սև թասակի պես ինչ-որ բան բռնած ու փորձում էր այն սեղմել իմ գլխին։ Նույն պահին Սուրբ Հոգու զորությունը սկսեց շարժվել իմ մարմնի մեջ։ Այն իմ ոտքերից այլից սկսեց բարձրանալ միջով, մարմինը սկսեց սաստիկ ցնցվել։ Ավելի ուշ Հռութն ասաց, որ իմ դեմքի մաշկը մուգ կարմիր էր դարձել։ Ես այն տպավորությունն ունեի, որ այս երկու ուժերը պայքարում էին միմյանց դեմ։ Իմ միջով բարձրացող Սուրբ Հոգու զորությունը գործում էր այդ ձեռքին ընդդեմ, որը փորձում էր այդ թասակը հագցնել իմ գլխին։ Աստիճանաբար Սուրբ Հոգին գերիշխեց, թասակը բռնած ձեռքը նահանջեց ու անհայտացավ։ Նույն պահին Սուրբ Հոգին ամբողջությամբ տիրեց իմ մարմնի վրա, ու ես հանգստության ու խաղաղության հիասքանչ զգացողություն ունեցա։ Միաժամանակ, առանց որևէ գիտակցական տրամաբանական գործընթացի, հայտնաբերեցի, որ իմ կյանքում առաջին անգամ ես իրազեկ էի Աստծուն որպես իմ հոր, հետո մտերիմ ուղիղ հարաբերության։ Սա այլևս աստվածաբանական հասկացողություն չէր, այլ անձնական փոխհարաբերության ինքնաբուխ դրսևորում։ Երբ փորձում էի այս փորձառության շուրջ եկա այն եզրահանգման, որ թասակով ձեռքը Շիվայի դրսևորումն էր, որը հինդու կրոնի երեք գլխավոր աստվածներից մեկն է, որոնք իհարկե բոլորովին էլ աստվածներ չեն, այլ չար ուժեր երկնավորներում։ Այն ինչ հասկացա իմ հետ կատարվածի վերաբերյալ, ակնհայտ կերպով հաստատվեց երկու տարի անց, երբ ես սկսեցի կարդալ հինդուիզմի գլխավոր աստվածների բնութագիրը։ Այն նկարագրում էր Շիվային որպես հոգևոր ուժ, որը վայր է իջնում ինչ-որ մեկի գլխի վրա ու նրան փակում է երկնային իրականությունների հանդեպ։ Այն ինչ-որ այդ ձեռքը մեկնել էր իմ գլխի վրա, փորձում էր անել հենց վերը նկարագրվածը, որքան երախտապարտ եմ, որ ճգնաժամի պահին Սուրբ Հոգին օգնության հասավ և քանդեց այն չարուժը, որ փորձում էր տիրել ինձ։ 1996-ին տեղի ունեցած իմ այս փորձառությունից ի վեր իմ փոխհարաբերությունն Աստծո հետ, որպես իմ հայր, ավելի ամուր ու մտերիմ է դարձել։ Իմ նոր փոխհարաբերությունը ակնառու և շարունակական ազդեցություն ունեցավ իմ կյանքի վրա։ Ես իմ ամբողջ կարողությամբ ծառայել էի Քրիստոսին ավելի քան 50 տարի, որի ընթացքում Աստված շատ պտուղ էր տվել իմ ծառայությունից, սակայն Աստծո որպես իմ հոր հետ այս նոր փոխհարաբերության մեջ մտնելով, ես սկսեցի նրա հետ իմ փոխհարաբերության մեջ մտերմությունը զգալ, ինչպես նաև
ապահովության մի աստիճան, որը երբեք չէի գիտակցել։ Իմ այս նոր փոխհարաբերությունը ինձ զերծ չպահեց այն փորձություններից, որ գալիս են ամեն մի քրիստոնյայի կյանքի մեջ, բայց այն ինձ կարողություն տվեց շատ ավելի մեծ ներուժով և վստահությամբ դիմագրավելու այդ փորձություններին։ Ավելին, իմ փորձությունները չէին կանգնում իմ ու Աստծո միջև, այլ դրանք մեզ միայն ավելի էին մոտեցնում։ Իմ նկարագրած այս փորձառությունից գրեթե 3 տարի անց ես գրեցի իմ քրիստոնեական կյանքի ամենացավոտ փորձառություններից մեկը։ Մեկ ամսյա ինտենսիվ խնամակալությունից հետո Աստված իմ թանգագին կնոջը հրութին տարավ իր մոտ տուն։ Իմ կորստի զգացումը աննկարագրելի էր, սակայն այդ ամբողջ ընթացքում ես ոչ մի ակնթարթ չկորցրեցի իմ հոր սիրող ներկայության գիտակցությունը։ Հոարկավորության արարողության ժամանակ, երբ նայում էի գերեզմանում հրութի մարմինը պարունակող արկղին, ինձ ինչ-որ բան դրդում էր գոչելու բոլոր սկացողների ներկայությամբ. «Հայր, ես վստահում եմ քեզ, շնորհակալ եմ, որ դու միշտ բարի ես, սիրող ու արդար, դու երբեք չես սխալվում, ինչ դու անում ես միշտ լավագույնն է»։ Միայն Աստծո, որպես իմ հոր մտերմիկ ճանաչողությունն էր, որ ինձ իր զորու դարձրեց կատարելու այս խոստովանությունը։ Ներկաներից ոմանք հետագայում ասացին ինձ, թե դա որքան զորավոր ազդեցություն է թողել իրենց վրա։ Չեմ ցանկանում ձեզ մոտ այն տպավորությունը ստեղծել, ինչև է, որ դուք պետք է նմանատիպ փորձառության միջով անցնեք, որպեսզի ճանաչեք Աստծուն որպես ձեզ Հայր։ Աստված մեր բոլորի հետ անհատապես է գործում։ Չկա ոչ մի չափանշային ընթացակարգ, որին բոլորը պետք է հետևեն, այնուամենայնիվ, կան որոշ ստուգման սկզբունքներ, որոնք վերաբերում են ամեն մեկի կյանքին։ Մատթեոս 11:27-ում Հիսուսը դնում է այն սկզբունքները, որ վերաբերվում են նախ իրեն ճանաչելուն որպես Աստծո որդի, իսկ հետո Աստծուն ճանաչելուն որպես Հայր։ Մեջբերումը. Ամեն բան ինձ իմ հորից տրվեց, և որդուն ոչ ոք չի ճանաչում բացի հորից, և հորը ոչ ոք չի ճանաչում բացի որդուց, և ում որ որդին կուզենա հայտնել։ Հայրը և որդին միմյանց հետ փոխադարձաբար համագործակցում են։ Նախ Հայրը հայտնում է որդուն, դա առաջին քայլն է, քանի որ միայն որդու միջոցով ենք մենք ճանաչում հորը։ Հովանես 14:6-ում Հիսուսն ասում է. «Ոչ ոք հոր մոտ չի գալիս, եթե ոչ ինձանով»։ Դրանից հետո գալիս է երկրորդ քայլը, երբ Հիսուսը հայտնում է հորը, սակայն միայն իր ինքնիշխան կամքի հայեցողությամբ։ Հիսուսը ընդգծեց, որ հոր հայտնությունը տրվում է միայն նրանց, ում որ որդին կուզենա հայտնել։ Հիսուսը այստեղ խոսում է մի հայտնության մասին, որը միայն ինքը կարող է տալ։ Կարևոր է նկատել այն տարբերությունը, որ կա Սուրբ Գիրքը որպես վարդապետություն իմանալու և այն հայտնության միջոցով իմանալու միջև։ Ավելի քան 50 տարի ես անկեղծությամբ ընդունում էի այն վարդապետությունը, որ Աստված իմ Հայրն է, բայց միանգամայն այլ բան է, երբ դա ստացա որպես ուղիղ անձնական հայտնություն։ Որդու միջոցով դեպի Հայրը, հնարավոր է, որ այսքան ընթերցելով դու սկսեցիր հասկանալ, որ անհայր ես։ Դու երբեք չես իմացել, թե ինչ է նշանակում իսկական հայր ունենալը։ Եվ այժմ քո սրտում խանդավառություն և հայր ունենալու փափաք կա։
Գուցե անցյալի իրադրությունների բերումով այևս ոչ մի մարդկային էակ քեզ համար իսկական հայր չլինի։ Սա ավելի մեծ պատճառ է գոհանալու Աստծուց, որ կա երկնային հայր, ում դու կարող ես ճանաչել, բայց նախ պետք է Հիսուսին ճանաչես որպես քո անձնական փրկիչ, ում միջոցով ընդունել ես հավիտենական կյանքի պարգևը։ Առաջին, ընդունել Հիսուսին որպես փրկիչ։ Եթե դեռևս չունես այս ծրագրային համոզումը, ապա առաջին քայլը Հիսուսին որպես քո անձնական փրկիչ ընդունելն է։ Սա հստակ կերպով գրված է Հովհանես 1:11-13. Հիսուսը յուրայինների մեջ եկավ, յուրայինները նրան չընդունեցին, բայց ովքեր որ նրան ընդունեցին, նրանք որ հավատում են նրա անվանը, իշխանություն տվեց նրանց Աստծո զավակներ լինելու, ովքեր ոչ արյունից, ոչ մարմնից և ոչ էլ մարդու կամքից, այլ Աստծուց ծնվեցին։ Այստեղ եթե ցանկանում ես, կարող ես նմանատիպ մի պարզ աղոթք անել. Տեր Հիսուս Քրիստոս, ես ընդունում եմ քեզ որպես Աստծո որդի և որպես միակ ճանապարհը դեպի Աստված. Հավատում եմ, որ դու մահացար խաչի վրային մեղքերի պատիժը վճարելու համար, և դա դու հարություն առալ մեռելներից։ Հիմա խնդրում եմ քեզ, որ ներես իմ բոլոր մեղքերը, և ես հավատով քեզ ընդունում եմ որպես անձնական փրկիչ։ Եկ իմ սրտի մեջ և տուր ինձ հավիտենական կյանքի պարգևը, ամեն։ Երբ պարզ հավատով աղոթես այս աղոթքը, Աստված խոստանում է ներքին համոզմունք տալ, որ նա ընդունում է քեզ որպես իր զավակ։ Առաջին Հովհանեսին 5:10 առաքյալը ասում է մեզ, որ ով որ Աստծու որդուն հավատում է, իր անձի մեջ վկայություն ունի։ Դարձյալ Հռոմեացիների 8:16 Պողոսը ասում է մեզ, նույն ինքը հոգին վկայում է մեր հոգուն, որ մենք Աստծո որդիներն ենք։ Այժմ սկսիր հավատով գոհություն հայտնել Աստծուն, որ նա ընդունեց քեզ, և դու նրա որդին ես։ Որքան շատ գոհանաս նրանից, այնքան ավելի հստակ կդառնա քեզ համար, որ դու իսկապես Աստծո զավակ ես դարձել։ Սուրբ հոգին քո հոգուն կվկայի, որ դա այդպես է։ Երկրորդ, մոտենալ Աստծուն որպես Հոր։ Հիմա Հիսուսը քեզ համար դարձել է դու, ու միջոցով դու համարձակ կարող ես մոտենալ Աստծուն։ Դու բաց ես ստանալու այն անձնական հայրությունը, որ Աստված քո երկնային հայրն է, որ միայն Հիսուսը կարող է քեզ հայտնել այդ մասին։ Ես պատմեցի, որ ավելի քան 50 տարի, որպես վերստին ծնված քրիստոնյա ապրել եմ առանց մտնելու այն անձնական հայտնության մեջ, որ Աստված իմ հայրն է։ Ես ամենևին նկատի չունեմ, որ որևէ այլ քրիստոնյա կարիք ունի այդքան երկար սպասելու։ Այս գիրքը գրելու իմ նպատակներից մեկը իրականում օգնելն է քրիստոնյաներին շատ ավելի շուտ մտնելու այդ հայտնության մեջ։ Այնուամենայնիվ, մեզանից յուրաքանչյուրը ամբողջությամբ կախված է Հիսուսից այս հայտնությունը ստանալու համար։ Նա այնքան տպավորիչ կերպով ասաց, հորը ոչ ոք չի ճանաչում բացի որդուց, և ում որ որդին կուզենա հայտնել։ Մատթեոս 11:27 Չափազանց բանական է մեզանից յուրաքանչյուրի համար հասնել մի տեղ, որտեղ մենք ընդունում ենք մեր կատարյալ կախվածությունը Աստծուց։ Ավետարանի որոշ ժամանակակից թարգմանություններ ներկայացնում են Աստծուն որպես երկնային ինքնագործ տվող մեքենա։ Երբ զգում ես մետաղադրամներն ու սեղմում ճիշտ կոճակը, դուրս է գալիս այն, ինչ դու ակնկալում ես դրանից։ Սակայն Աստված ինքնագործ տվող մեքենա չէ, նա հայր է, որ խրատում է իր զավակներին։ Հա,
Եվ սահմանում է վարքի որոշակի չափանիշներ, կարգապահություններից մեկը, որ նա պահանջում է, այն է, որ մենք խոնարհվենք նրա առջև։ Աստված ամբարտավաններին հակառակվում է, բայց խոնարհներին շնոր է տալիս։ Առաջի Պետրոս 5:5. Մեկ այլ բան, որ պետք է սովորենք, Աստծուն սպասելն է։ Մեր հարմար ժամանակը ճիշտ չէ, որ Աստծոս սահմանած ժամանակն է։ Տիրոջ նապավինողները կնորոգվեն ուժով, Եսայի 40:31. Ավելի քան մի անգամ ես փորձել եմ հաշվել այն բոլոր խոստումները, որ Սուրբ Գիրքը առաջարկում է Աստծուն ապավինողներին, սակայն երբեք էլ չեմ հաջողվել, դրանք այնքան շատ են։ Իմ դեպքում ես կարող եմ հավատալ, որ Աստված այդ հայտնությունը ինձնից հետո պահեց այնքան ժամանակ, մինչև որ ես պատրաստ էի այն ընդունելու։ Անշուշտ, երբ նա նվիրեց ինձ այդ հայտնությունը, ես այն ընդունեցի որպես մի գանձ, որի արժերը սպասել։ Խնդրել, փակել։ Հնարավոր է, որ դու արդեն ստացել ես այս մտերիմ անձնական գիտակցությունը, որ Աստված քո հայրն է, որը միայն Հիսուսը կարող է պարգեզ։ Ես իմանալու այդ ճանապարհ չունեի, և դարձյալ, գուցե դու ճիշտ նույն վիճակում ես, որի մեջ ես էի։ Դու առանց որևէ կասկածի նշույլի գիտես, որ վերստին ծնված ես, քո հասկացողության և կարողության ամբողջ հնարավորության անկեղծորեն ծառայում ես Տիրոջը, սակայն քո ներկա փորձառությունից վեր մի բանի ծառայում ես, Աստծո հետ խորը մտերիմ հարատև փոխհարաբերության, որպես քո հայր։ Ցանկանում եմ քաջալերել քեզ, որ առաջ վազես դեպի այն ամենը, ինչ Աստված պատրաստել է քեզ համար։ Ժամանակ անցկացրու Հիսուսի ներկայության մեջ, նրա առջև բացիր քո սրտի ամենախորը փափագները, խնդրիր նրան, որ ցույց տա, թե արդյոք քո և նրա միջև կանգնած խոչընդոտներ կան, որոնց մասին չես էլ կասկածում։ Պատրաստ եղիր, որ նա առաջնորդի քեզ ճանապարհներով, որով երբեք չես անցել, անվերահպահորեն հանձնվիր նրան։ Միևնույն ժամանակ մի կտնի զբաղեցրու այն մտահղացումներով, թե Աստված ինչպես կհանդիպի քեզ։ Իմ դեպքում Աստծո հայտնությունը որպես իմ հայր եկավ գերբնական զորավոր փորձառության, սակայն Աստված կարող է քեզ հետ միանգամայն այլ կերպ գործել։ Դու կարող ես լինել Եղիայի նման, որը Քորեբ լեռան վրա սպասում էր Աստծոց խոսք լսելու, 3 թագավորած 19:11-18. Նախ գերբնական զորության 3 դրսևորումներ եղան՝ հող, երկրաշարժ և կրակ, սակայն Աստված նրանցից ոչ մեկի մեջ չէր։ Այս ամենին հետևեց մի մեղ ու բարակ ձայն։ Անգլերեն նոր միջազգային տարբերակն ասում է՝ մի նուրբ շշուկ։ Այսպես հանդարտ ու անխռովք երբով Աստված եկավ Եղիայի մոտ։ Սակայն երբ Եղիան լսեց նրան, երկրեսը ակնածանքով ծածկեց իր պատմությանով, Աստծո շշուկի մեջ շատ ավելի մեծ զորություն կա, քան ամենասաստիկ հողմի, երկրաշարժի կամ կրակի մեջ։ Գուցե Աստված այսպես գործի քեզ է, անկախ ամեն ինչից, թույլ տուր, քաջալերել քեզ Հիսուսի մեկ այլ խորհրդատու խոսքով, բայի ցանկացած ձև, որ նա օգտագործում է, ցույց է տալիս կրկնվող կամ շարունակական գործողություն։ Խնդրեցեք ու կտրվի ձեզ, խնդրեցեք ու կգտնեք, դուրը բախեք ու ձեզ համար կբացվի։ Մատթեոս 7:7. Հիշեր, կտրվի քեզ, կգտնես ու քեզ համար կբացվի։
Հաջորդ խոսքում Հիսուսը շարունակում է վստահության և քաջալերանքին եկար խոսք, որովհետև ամեն փնտրող ստանում է, փնտրողը գտնում է, դուրը բախողին բացվում է, այդ ամեն բանը ներառում է նաև քեզ։ Նախքան կգոցես այս գիրքը, հակիրճ վերանայիր դրա գլխավոր թեման։ Աստծո ամենակատարյալ հայտնությունը մարդկային էակներին կատարվում է ընտանիք կառույցի միջոցով։ Ամուսնու և կնոջ միջև սերը արտացոլում է Հիսուսի և նրա եկեղեցու փոխհարաբերությունը։ Հոր սերն իր ընտանիքի հանդեպ արտացոլում է Աստծո սերը իր բոլոր արարածների հանդեպ։ Երբ ընտանիքի համար Աստծո ծրագիրն ի գործ է դրվում, նրա վեհագույն բարիքները հասանելի են դառնում մարդու համար, բայց ընտանիքի համար Աստծո ծրագիրը մերժելով, մարդկային խեղճությունը կհասնի իր գագաթնակետին։ Սա մի թեմա է, որին մեր արդի հասարակությունը պետք է որոշի ինչպես արձագանքել։ Դա նաև մի թեմա է, որին դու, որպես անհապ, պետք է արձագանքես։ Եվ իր կենսագրականից, դեր է պրինսը ծնվել է Հնդկաստանում, բրիտանացիների ընտանիքում, 1915 թվին, ուրեմն տեսեք քանի տարեկան ա եղել, որ 96 թվին այս դեպքը իր հետ կատարվել ա, 81. Նա մեծ Բրիտանիայի ամենահայտնի ուսումնական հաստատություններում, Իթոն քոլեջում և Քեմբրիջում ուսումնասիրել է փիլիսոփայություն, ինչպես նաև հին հունարեն և լատիներեն։ Նա Քեմբրիջում և Երուսաղեմի հրեական համալսարանում ուսումնասիրել է եբրայերեն լեզուն և արամերեն բարբառը։ Երկրորդ համաշխարհային պատերազմի սկզբում ծառայել Մեծ Բրիտանիայի արքայական բանակում որպես բուժակ։ Դերեկը գերբնական հանդիպում է ունեցել Հիսուս Քրիստոսի հետ, որը փոխում է նրա ողջ կյանքը։ Այդ օրվանից Դերեկը իրեն նվիրում է Աստվածաշնչի պարզ ու հստակ ուսումնասիրմանը։ Նրան միշտ կհիշեն իր օգտակար ուսուցումներով, ինչպիսիք են ազատագրություն անեցքից, Իսրայելի տեղը Աստծո ծրագրի մեջ, Քրիստոսի ուսուցումների հիմքերը, ազատագրություն դևերից, հրճակման զորությունը, ծոմ և աղոթք, վերջին ժամանակների դեպքերը Աստվածաշնչի լույսի ներքո։ Դերեկ Պրինսի հիմնական պարգևը Աստվածաշունչը պարզ ու հստակ մեկնաբանելու մեջ է։ Սուրբ գրքի հանդեպ նրա անկողմնակալ և օբյեկտի մոտեցման շնորհիվ Դերեկի մեկնաբանությունները հասանելի են դարձել քրիստոնեական բոլոր հարավանություններին ու եկեղեցիների համար։ Նրա ամենօրյա ռադիոհաղորդումները, որոնք կոչվում են հաջողակ կյանքի բանալիները, այսօր էլ շարունակվում են հերարձակվել աշխարհի 6 մայրցամաքներում, որոնք թարգմանվում են արաբերեն, չինարեն, մոնղոլերեն, ռուսերեն, իսպաներեն և շատ այլ լեզուներով։ Նա շուրջ 50 գրքի, 450 աուդիո և 150 վիդեո ուսումնասիրությունների հեղինակ է, որոնցից շատերը թարգմանվել են շուրջ 60 լեզուներով։ ամբողջ աշխարհում միլիոնավոր հավատացյալներ Դերեկ Պրինսին համարում են իրենց ուսուցիչը ու հավատի մեջ հաստատողը։ Դերեկ Պրինսը մահացել է քնի մեջ, Երուսաղեմում գտնվող իր տանը, նրա սիրտը կանգ է առել 2003 թվականի սեպտեմբերի 24-ին 88 տարեկան հասակում։ Դերեկ Պրինսի մահից հետո նրա ծառայությունը ոչ միայն կանգ չի առել, այլև նոր թափով շարունակում է տարածվել շատ երկրներում և տարբեր ազգերի մեջ։ Ես է մեր գիրքը։
ստեք այս գործառությունը որպես Աստծուն հայր ճանաչելու ունեցել? Երկու. Շատ հետաքրքիր բան է. Այս մարդը ինչի է նուրբ սա շեշտում։ Մենք պիտի հանձն առնենք ու խոստովանենք, որ մեր ուղեղները լցնելով տարբեր բաներով տասնյակ տարիներ կարող են այդ ուսմունքները մեզ հետ ապնդել ու զենան իրենց գերին դարձնել։ Շատ անկեղծ պիտի խոստովանենք ու Սուրբ Գրքից դուրս բոլոր ուսմունքներին ոչ ասենք, ոչ, իսպար չէ մեր հետաքրքրվի։ Մարդ կասում է, բա մի հատ չիմանանք դևերի դասակարգերը, ճակատը, ես հեշ չեմ մոռանում, երևի քանի տարի կներ, մի 15-17, մեկը իրա կասետները տվեց մեզ, ուրեմն նկարել էր տնաշենը, մի ցուցափայտ առած, մի դժողքի ճամփեքը նկարած, սենց ընտանիքով նայում ենք, ես խաչապրուսս նայեց, նայեց, ասեց, ես մարդ կարող ա մտածում, կարող ա մեկը հանկարծ չփոթվի, այդ ճամփից դուրս գա, դժողք չհասնի։ Իմ վրա այս խոսքը շատ էր ասել։ Երբեմն մենք այնքան մանրամաս դժողքն ենք նկարագրում, որ մարդիկ երկնքի ճամփեն են կորցնում։ Մենք զգուշ պիտի լինենք։ Բայց ես քան ծեր ու կարա չի։ Պստույն հուված դեր անում էլի տարը։ Կամ մարդիկան ուզում են մի հատ փորձարեն, որ գնան բախտագուշակի մոտ ինչ կլինի, որ մի հատ սուրճի բաժակը շրջեն ինչ կլինի, եվ էլ չգիտե, մաղը պտտեն, ես ամենեն, հա, չեն մտածում, որ Սատանան այդ գլխարկը մի օր էլ ուզել իրա հագցնի իրա գլխին, և սրա նման ազնիվ մարդիկ քիչ են։